Գավառի պետական համալսարանի աշխարհագրության ամբիոնի դասախոս Բորիս Մնացականյանի և ուսանողական գիտական խորհրդի անդամների նախաձեռնությամբ դեռևս հոկտեմբեր ամսից մեկ ներկած կտորմը հայրենիք խորագիրը կրող ուսանողական գիտաժողովին մասնակցելու համար իրենց գիտական աշխատանքներն էին ներկայացրել Գավառի պետական համալսարանի 4 ֆակուլտետների 21 ուսանողներ։ 5 հոգուց բաղկացած ժյուրիի անդամները ծանոթանալով ներկայացված աշխատանքներին դրանցից ընտրել էին 10-ը։ Ընտրված զեկույցների հեղինակներն իրենց աշխատանքները դեկտեմբերի 19-ին ներկայացրին Գավառի պետական համալսարանի գիտխորհրդի անդամներին։ Կային աշխատանքներ, որտեղ հեղինակները չէին հասկացել առաջադրանքի բունեությունը։ Իհարկե նրանք ևս արժեքավոր աշխատանքներ էին, սակայն զուտ աշխատանքի առաջադրանքի ձևակերպման համապատասխանության համար ևս գնահատականներ տրվեցին։ Գիտաժողովի կազմակերպումն ու անցկացումը ուսանողներին հնարավորություն են ձեռել ավելի մոտիկից ծանոթանալու իրենց հայրենի երկրի մշակույթին, պատմամշակութային արժեքներին և իրենց ծննդավայրում ընդունված ավանդույթներին ու ծեսերին։ Գուցե կյանքում ամեն ինչից թանկ ու նվիրական է միայն մայրն ու հայրենիքը, սակայն գյուղն էլ հենց հայրենիքի մի փոքրիկ մասնիկն է կազմում, և դրանով ելնելով ես ցանկացա ներկայացնել Արսանիքը իմ գյուղում, որը շատ հետաքրքիր էր, սակայն այն ոչ թե վերաբերվում էր այժմյան հարսանիքներին, այլ տարբերվում էր, որովհետև այն հին ժամանակներից եկած ավանդույթներով և սովորույթներով էի ես ներկայացրել։ Թեմայի մեջ հիմնական ուղղվածությունը տրված էր հումորային կողմին, այստեղ ներկայացրել եմ մանրապատումները իմ գյուղում, որոնք շատ հետաքրքիր են և տարիներ շարունակ պահպանվել են և այդպես փոխանցվել են սերունդներին։ Կտորմը հայրենիքը իրոք կարող եմ ասել, որ կայացավ, այդ բոլոր թեմաները շատ ճիշտ էին ընտրված, որովհետև մենք պարտավոր ենք լինելով հայ ժողովրդի զավակները, պարտավոր ենք իմաստավորել, հասկանալ ու արժևորել այն, ինչ որ ունենք, քանի որ դա մերն է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս մրցույթի կազմակերպիչներին, կուզենայի, որ հաճախակի կազմակերպվեն այսպիսի մրցույթներ, ուսանողությունը ավելի մեծ ակտիվություն դրսևորեր։ Ողջունելով ուսանողական գիտական խորհրդի նախաձեռնությունը, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Գավառի պետական համալսարանի դասախոս Հրանուշ Հակոբյանը միաժամանակ ընդունեց ուսանողների կողմից արված առաջարկությունը, նույն խորագրով գիտաժողով անցկացնել նաև Հանրապետության բոլոր բուհերի ուսանողության շրջանում, իսկ հետագայում այն դարձնել նաև համահայկական։ Գավառի պետական համալսարանի ուսանողական գիտական խորհրդի նախագահ Գեղա Մաթեյանի առաջարկությամբ և ռեկտոր Ռուզաննա Հակոբյանի նախաձեռնությամբ կտորմը հայրենիք խորագիրը կրող գիտաժողովի առաջին, երկրորդ և երրորդ տեղերից բաղեցրած մասնակիցներին, որպես խրախուսանք, կարվեն ուսման բարձավճարների համապատասխանաբար 10%, 20% ծեղչեր։ Հայր Փիրապյան, Սարգիս Ալավերդյան, Լուրեր։